Եթե չենք ուզում, որ իրավիճակը վերահսկողությունից դուրս գա, ավելի ճիշտը խոսելն է, քան չխոսելը։ Տարածաշրջանային կայունության առումով Արման Եղոյանը հենց այսպես է գնահատում Փաշինյանի Բրյուսելյան այցը։ Իրավիճակը հիմա շատ ավելի կայուն է, քան կարող էր լինել, եթե որոշակի գործողություններ չարվեին։ Փաշինյան Ալիև հանդիպումից հետո Եվրոպական խորհրդի ղեկավարի տարածած հայտարարության մեջ չկա Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը, փոխարենը Ղարաբաղի էթնիկ հայ բնակչություն ձևակերպումն է։ Շարլ Միշելի համար կարևորը դա է։ Սա չի նշանակում, արդյոք Լեռնային Ղարաբաղի հարցում նշաձողի իջեցում շարունակեցինք։ Արցախի կարգավիճակի հարցը այսօր գտնվում է նույն վիճակում, ինչ գտնվել է 2016 թվականի հունվարից ի վեր, այսինքն թողնված է անորոշ ապագային։ Արման Եղոյանին լրագրողները փորձեցին հիշեցնել նախկին արտգործնախարար Արա Էվազյանի հայտարարությունները։ Արա Էվազյանի ասելով չի, բանակցային փաստաթղթերով է։ Կապ չունի, դա ոչինչ չի փոխում, գոյությունի բանակցային հենց այդպես չի փոխում։ Հենց այդպես։ Խարարի հայտարարությունը բան չի փոխում այսինքն։ Թղթի համեմատ չի փոխում։ Եվրամիությունն ըստ Արման Եղոյանի միջնորդավորված առաքելությունը իրականացնում, որովհետև համանախագահների միջև ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված խնդիրներ կան։ Ռուսաստանը իր միջնորդական առաքելությունն է իրականացնում, Եվրամիությունը իր միջնորդական առաքելությունն է իրականացնում, ճիշտ այնպես, ինչպես ոչ ճիշտ այնպես, բայց համարյա այնպես, ինչպես Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ֆրանսիան, ԱՄՆ-ն և Ռուսաստանը իրականացնում էին բնականաբար ամեն մեկը իր տեսանկյունից։ Վերադառնալով Շարլ Միշելի հայտարարությանն, ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն ասաց, որ Եվրոպայի խորհրդի ղեկավարը բալանսավորված հայտարարություն է ներկայացրել։ Բալանսավորումը, որ մի քիչ մեկին օգուտ է, մի քիչ մեկին վնաս, մի քիչ էլ մեկին օգուտ, այն մեկին է վնաս։ Հայաստանի շահն ըստ ԿՊԱԿ-ի ճանապարհների ապաշրջափակումն է, իսկ միջանցքից ինչ կա։ Միջանցք բառը կարող է տարբեր իմաստներ ունենալ, պետք է բառը լսել են, բացատրությունը չէ։ Երկար ճշգրտումներից հետո, երբ ԿՊԱԿ-ին պարզ դարձավ լրագրողների հարցը, խոսեց միջանցքի մասին։ Քան այն ճանապարհը, որ մենք իմացել ենք սովետական տարիներին, որ գալիս էր այնտեղ բանով, Արաքսի ափով, մտնում էր Մեղրի, Մեղրից Նախիջևան, Նախիջևանից Երասխ, Երասխից Երևան ու այդպես շարունակ։ Պարզ բան է, որ Երասխից Մեղրի գնալու համար էլ մենք պետք է օգտագործենք, եթե շատ եք ուզում, կարող եք դուք էլ ասել Նախիջևանի միջանցք։ Եթե մաքսակետ լինում է, լինում է բոլոր սահմանների։ Արման Եղոյանի խոսքով անկլավների հարց չկա, լինելու է սահմանազատման և սահմանագծման գործընթաց, ինչպես երբ թուրքը դեռ Հայաստանի ինքնիշխան տարածքում է, իսկ ուր մնաց Փաշինյանի զորքերը հայելային դուրս քաշելու առաջարկը։ Վերաբերելի չեն այսօրվա մարտահրավերներին։ Վարշապետի հայտարարությունից հետո Ուկրաինայում սկսվել է պատերազմ։ Երկու երկրների միջև սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովները ձևավորված են։ Ադրբեջանի համեմատությամբ հայ հանձնաժողովականների թիվը պակաս է։ Մեր ավելի նեղ կազմով չի, մեր այն կազմովը, որը որ մեզ պետք է։ Իրանցել են կազմովը, որը իրանն է պետք։ Իրանց լինի 50 հոգի, մենք էլ պիտի լինի 50։ Իրանց էլ լինի, իրանց մոտ լրագրողները այսքան միջամ չեն տանջում պատգամավորներին։ Ադրբեջանը հասկացանք։ Իշխանությունների պայքարը լրատվամիջոցների դեմ շարունակվում է։ Այս անգամ էլ որոշել են պետական կառավարման մարմիններում հավատարմագրումից զրկել այն լրագրողներին, ովքեր կխոչընդոտեն աշխատանքային գոտու բնականոն աշխատանքը։ Հնարավորություն տալով նորից եմ նշում լրատվամիջոցներին փոխարինել տվյալ լրագրողին այլ լրագրողով։ Խախտման դեպքում լրագրողին կհայտարարվի երկու նախազգուշացում, ապազրկում հավատարմագրումից, համակեցության կանոնների պահպանման համար է, նախաձեռնությունն արդարացրեց համահեղինակը, լրագրող պատգամավոր Արթուր Հովանիսյանը։ Կան մի քանի լրատվամիջոցներ, որոնք կազմակերպված կերպով փորձում են փչացնել ամեն ինչ, ինչպես որ կան քաղաքական օրինակ ուժեր, որոնք կազմակերպված կերպով փորձում են փչացնել ամեն ինչ, օրինակ մեր ընդդիմադիների պատճառով էլ ազգային ժողովի վարկանիշն է ընկնում։ Իսկ խորհրդարանական ընդդիմությունը դահլիճում չէր, քաղաքական բոյկոտը շարունակվում է։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լարաբեր։